Մեր ընդդիմադիր գործընկերները նաև ազգային ժողովում մենք ասում են, ով է ձեր երաշխավորը, Ադրբեջանն է ձեր երաշխավորը, եւ չեն հասկանում, որ Ադրբեջանի երաշխավորը անվտանգության ամենամեծ Հայաստանի Հանրապետությունն է, իսկ Հայաստանի Հանրապետության երաշխավորը Ադրբեջանն է։ Այսինքն, այս խոսույթը իրանք նույնիսկ չեն հասկանում, ինչի մասին են խոսում։ Եւ ինչպես նշում եք, երբ որ աշխարհում ամենուրեք նոր սկսվող, շարունակվող, խորացող պատերազմներ են, Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը եկել են, հասել են մի հանգրվանի, որը հիմա մենք պետք է ամրապնդենք, որովհետեւ Ադրբեջանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանը շատ ու շատ ուժեր ուզում են ներքաշել առնվազն իրար մեջ պատերազմի գործողություն իրականացնելու։ Դա ակնհայտ է եւ պարզ է։